Այսօր Այբբենարանի բոլոր տառերով գնելու ենք խաղալիքներ։ Յուրաքանչյուրս հերթով կքաշենք տառ, եւ մենք պետք է 30 վայրկյանում ասենք այդ տառով սկսվող խաղալիքի անվանում, որը իսկ պետք է գնենք։ Իսկ ամենակարևորը, այն բոլոր խաղալիքները, որոնք կգնենք այս վիդեոյում, մեր բաժանորդների համար են։ Բայց այդ նվերներից գոնե մեկին արժանանալու համար պետք է կատարել 3 պարզ պայման։ Առաջինը՝ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Երկրորդը՝ բաժանորդագրվել Բոմբաստիկ խաղալիքների խանութի Instagram-յան էջին։ Եվ վերջապես երրորդը՝ նրանց էջում մեր հետ տեղադրված նկարի տակ պետք է գրեք ցանկացած մեկնաբանություն։ Քո նվերը ես անձամբ եմ հանձնելու քեզ, եթե իհարկե դու լինես հաջողակների ցանկում։ Ուրեմն Լիլիթ, Լիլիթ։ Այդ իմաստը ես մտքան եմ, որտեղ իմ երազանքն է իրականացել։ Արսա։ Այսօր էս ինչ օրա ձեզ մեզ սպասվում Այբուբենով գնումներ խաղալիքների խանութում։ Էդ ուղղակի բում։ Իմ համար է բո։ Արի իմ համար էլ է բում, գիտես խի, որովհետև ստեղ ինչ խաղալիք գնենք, ոչ թե գնում ենք մեր համար, այ իրանց համար։ Սա խաղալիքները ստանալու են իրանք, դու հասկանում ես։ Կանոններից արդեն տեղյակ եք, անպայման կատարեք բոլորը, որ դառնաք իսկական մասնակից։ Բայց ինչքանով արդար, Արս։ Լիլիթ, այս ամեն ինչը, ինչ մենք կարողանում ենք անել, կարողանում ենք անել իրանց միջոցով։ Ես քեզ խաղալիք չեմ տալու, վсё։ Արդար է, ասեք, արդար է, որ այսքան ձեր համար բաներ վերցնեմ, դուք հեսա կտեսնեք ինչ լավ բաներ եմ վերցնելու։ Ու ինձ մի հատ խաղալիք չհասնի։ Այգեներ, մենք գտնվում ենք Գարաժ մոլում, որտեղ կա այս թույն, բոմբ, գազան, հրաշքներով լի բոմբաստիկ խաղալիքների խանութը։ Մի հատ խնդրում եմ, զգացեք այս խանութի մեծությունը։ Պատկերացնում եք, այսօր մենք ինչ մեծ հնարավորություններ ունենք։ Այսօր մեր բյուջեն անսահմանափակ է, Լիլիթ։ Ինչ ուզում ես, վեկալ, դիր ջեբդ, հետո էլ կտանք բաժանորդին, բայց կարևոր մի պայման։ Տառը քաշելուց հետո օրենքները չեն փոխվել։ Եթե 30 վայրկյանի ընթացքում դու չես ասում, թե ինչ պետք է գնենք, դու ստանում ես քո պիտույքին հարվածը։ Դու հիշում ես անցած վիդեոյում ով է շատ հարված ստացել։ Ով, ես։ Դու։ Ոյ քո արա։ Okay, okay, այ էսի պատերազմի սկիզբ էր։ Չգաչու։ Ո՞վ է սկսում, ես թե դու։ Ես։ Դու։ Ես։ Okay, տառը քաշի, 30 վայրկյան ժամանակ։ Հատ լավ տառ քաշի, նես տառ քաշի, որ չկանաս խաղալիքի անուն ասես։ Давай։ Խ, ժամանակը գնաց։ 30 վայրկյան ժամանակ, Խ տառով խաղալիք։ 20 վայրկյան անցել է, շուտ արա։ Չգիտեմ, սա կլինի թե չէ, բայց Ինչ։ խլապուշկա։ Արա, 25 վայրկյանում դու կարողացար ասես խլապուշկա։ Օրինակ, ինչ կասեիր դու լավ։ Խ-ով Հա։ խոսող արջուկ։ Բայց թե կլինի խլապուշկա։ Հեսա։ Դե վերցրա խլապուշկա։ Ամենամեծը վերցրա գոնե։ Հա։ Լիլիթը մեր բաժանորդների համար բերեց խլապուշկա։ Կոպիկի մասկ, արա։ Որ էս ինչ խաղալիքներ կան, որ ես դաժե կյանքում չեմ տեսել, լստեն էի։ Կոնստրուկտոր շնիկ։ Լիլիթը կարողացավ ձեզ բերել խլապուշկա, բայց ես ընկերներ ձեզ խոսք եմ տալիս, որ խլապուշկեն որն է, նենց բաներ եմ հեսա բերում։ Так, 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 Ս, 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 SpongeBob, SpongeBob, SpongeBob։ Լսեցի՞ր, արա։ Էդի ասեցիր։ Լսեցի։ Իմ արավ չեմ լսել։ SpongeBob եմ ուզում։ Ու էստեղ ինչեր կա։ Օրա լնեք, SpongeBob-ի SpongeBob-ի աշխարհն աշխատելու արա։ տեղը, նայ, հիշում եք։ Նայել եք այս մուլտիկը, SpongeBob-ի աշխատելու կաֆեն է։ Անունը կարես ասել SpongeBob-ի աշխատելու կաֆեի։ Քիչ չգիտի, ես գիտեմ, բայց դուք գրեք կոմենտներում տնեմ դուք է գիտեք թե չէ։ Անունը չկարդաք հանկարծ, գրեք կոմենտներում, գիտեք։ Երևի ես վերցնում եմ SpongeBob-ի տունը, SpongeBob SquarePants House։ Այս վերցնում եմ Լավ, ձեր համար։ Այս վերցնում եմ ձեր համար։ Էսի խաղարկվեց արդեն, վсё։ Ուրեմն ձեզ համար վերցրել ենք SpongeBob-ի տնակը։ Մի քցի, արա։ Վայ, ճիշտ է։ Էսի մեր բաժանորդների նվերն արա։ Ասա։ Օ, օ, օ։ Օդապարուկ։ Ինչ։ Օդապարուկ, ես քեզ հետի կբացատրեմ որն է։ Օդապարուկ չէ, օդապարիկ է երևի։ Ոչ, օդապարուկ։ Լավ։ Օղակ։ 2 վայրկյան, 1 վայրկյան։ Օծ։ Լավ։ Օծ։ Արա, դե, արա, դե ես քեզ որ ասում եմ օծ, ուրեմն օծ, էլի Լիլի ջան։ Արա, հենց օծերի բաժինն է եկել լրվել ենք։ Էդի օծ չի։ Օծ։ Էս օծ է։ Այ, էս օծ է։ Էսի սենց է ալում, ջոգիր, փաթաթվում է Ես ձեռի։ սենց փոքր ժամանակ ունեցել եմ։ Ես Վсё, օծը գնաց դեպի ձեզ։ Լավ մի հատ տառ, լավ մի հատ տառ։ Ընդամենը լավ մի հատ տառ։ Գնաց։ Ֆ։ Արա, ֆուտբոլի գնդակ, Ֆերրարի կարամ ասեմ։ Ֆենզի։ Facebook, ֆուտբոլ, Ֆերրարի, արի, Ֆերրարի մեքենա, արի։ Խի ֆուտբոլի գնդակ չվերցրեցի, ֆուտբոլի գնդակը դե սաղը կունենաք, բայց Ֆերրարի ավտո կունենաք, թե չէ։ Հեսա Ֆերրարի են գտնում։ Դուն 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 դուն։ Էլի նոյ։ Լավն է։ Լավն է։ Նայ, կապոտներ է բացում։ Թե չի բացում։ Ա, դու չի։ Ֆերրարին գնված է, այն ուղևորվում է մեր շահող բաժանորդին։ Ուրեմն հերթը Լիլիթինն է։ Լիլի ջան, խնդրում եմ, մի հատ նորմալ տառ քաշի։ Գնաց, Ռ տառով։ Ռ։ Ռապունցել։ Ռապունցել խաղալիք, տիկնիկ, ռապունցել տիկնիկ։ Ռ Ռ Ռ Ռ Ռ Ռ Ռ։ Ռոբոտ։ Ռոբոտ։ Օհո, ռոբոտ շունիկներ են, օրա երդվում եմ։ Օրի իմ օրև ռոբոտ շունիկներ են, նայ քլը հոյեր, երդվում եմ, չի տեսել։ Ինչ ասում ես, անում է, նայ ձախ, աջ, երգել, Հələ պասի, քնել, ուրիշ լինի։ պարել։ Օրա ռոբոտ բասը։ Ո՞վ է նայել Toy Story մուլտֆիլմը։ Երեկ ես ու Արսենն էինք նայում։ Հիմա ռոբոտ շունիկ թե ռոբոտ բազը։ Ռոբոտ բազ։ Ռոբոտ բազը։ Всё։ Ուրեմն հերթը Արսենինն է։ Թ տառով, Թ Թ Թ։ Թութակ, թմբլակ, Թ-ով ինչ կարելի է լավ եկալ։ Թռչուն։ Թռչող վերտալյոտ, թռչող խաղալիք, թռչող։ Կլինի։ Կլինի։ Վերտալյոտ ենք վերցնում էլ բաժանորդների համար։ Արի, տեսա, է, աչքս տեսավ, դրա համար ֆիքսեցի։ Նայ, էսի թռչող կվադրակոպտեր է։ Շփում էլ է, բայց էսի չեմ ուզում։ Ես վերտալյոտ եմ ուզում։ Երդվում եմ, էս իմ ցանկությունն է։ Դրոնը սենց ձեռով է կառավարում, սենց է անում գնում է ձախ, սենց է անում գնում է աջ։ Կարակ ասեք, որ վիդեոյի մեջ էր, որ Արսենը հենց էլի նույնից սրանից ուզում էր ու չառան իր համար։ Հիշում ես։ Հիշում եմ։ Ես էլ եմ հիշում։ Գրեք կոմենտներում, որ վիդեոյի մեջ էր, որ սրանից ուզում էի, չառան, բայց ուրիշ բան առան։ Նայեք, ձեր համար իշ գնում ենք կատարում, երդվում եմ։ Պուճուր է դրոնը, որովհետև իրան կառավարելու եք ձեռով։ Սենց եք անելու, ուղիղ գնա, ձախ եք անելու, ձախ թեքվի։ Ով որ շայի, միկրոկտակ ես կթռցնեմ, նոր կտանեք, հա։ Լավ, կգանք բոմբաստիկ էլի կառենք։ Ունեմ թույն նորություն այն բոլոր աղջիկների համար, ովքեր իրենց կողքը ունեն կողակից, ընկեր, ամուսին ու պարտավոր են փետրվարի 14-ին նրանց նվեր գնել։ Միակ ճիշտ որոշումը դա Անթերիսի Barber Bro նվեր քարտն է։ Ինչ է իրենից ներկայացնում Barber Bro պրոցեդուրան։ Ծոծրակի, պարանոցի, այտոսկրերի եւ ականջների անցանկալի մազերի հեռացում։ Համ ազատվում եք նրա անցանկալի մազերից, համ էլ նենց եք անում, որ ինքը ժպտա։ Իսկ հիմա ուշադրություն, մեկ պրոցեդուրայի արժեքը 4900 դրամ է, բայց նվեր քարտերը սկսում են 10000 դրամից եւ հասնում են մինչեւ 50000 դրամը։ Պրոցեդուրայում ցավի զգացողությունը մինիմալ է, որովհետեւ Անթերիսում բարձրորակ եւ որակյալ սարքավորումներ են։ Իսկ ամենակարևորը, Անթերիս բացի Երևանից կա Աբովյանում, Գյումրիում, Էջմիածինում, Վանաձորում եւ Կապանում։ Նվեր քարտերը կարող ես պատվիրել նշված հեռախոսահամարին զանգ արելով, որովհետեւ առաքումը ամբողջ Երևանում անվճար է։ Նաև կարող ես մոտենալ մասնաճյուղերից որևէ մեկը։ Հերթը կրկին Լիլիթինն է, հերթը կրկին Լիլիթինն է։ Ինչ։ V։ V, V։ Wings։ Wings, մենք ուժեղ ենք միասին։ Մի հատ կպահես, խնդրում եմ։ Ասա։ Ի, ուր։ Վուդին եմ ուզում, Լիլիթ, ժամանակ չունես, 3 վայրկյան։ Ինչա։ Վուդի, Վուդի, Վուդի։ Ես գիտեմ ինչ եմ ուզում։ Արա։ Էլի Toy Story մեջից է։ Երդվում եմ, մի հատ իրա տեսքը նայեք։ Նայ, Վուդին էլ կարամ վերցնեմ, Վինի Պուխին էլ կարամ Ասել ես վերցնեմ։ Վուդի, ոնց ես Վինի Պուխին վերցնում։ Ասեցիր Վուդի, Երկուսը Վուդին վիդեո վերցրա։ Ինչ կապ ունի։ Ի, օրը ինչ լովն, օրը երդվում եմ։ Բոլորի բացենք նայենք, էլի։ Ես բացում ես մարդկանց նվերը։ Լավ, բացի մի հատ նայենք, ինձ էլ հետաքրքիր։ Բացի ես կբացեմ։ Սի լավն է Լիլիթ ջան։ Այսպես բաներ ար։ Նայ կլը մազերը։ Էսի դնում եք դարակի վրա, կողքը կամերա եք դնում, որ միշտ իրան հսկի ու հետևում եք իր քայլերին, թե ուր է գնում, ինչ է անում, ինչի է պատրաստվում։ Կարող ես ինձ պահեմ, չէ՞։ Իշ։ Նաև մի խնդրանք ունեմ ձեզ։ Մարտի 7-ին հաշված օրեր են մնացել։ Ու իմ խնդրանքը ձեզ, մարտի 7-ին իմ happy բուդունա ծնունդն է, հասկանում եք, ու խնդրում եմ, եթե կանենք մինչև իմ ծննդյան օրը իմ նվերը պատրաստենք 500,000 բաժանորդի, էդի թույն կլինի։ Այսինքն 500,000 բաժանորդը կլինի իմ ծնունդի ամենաթույն նվերը, որը ես կարեի կյանքումս պատկերացնել։ Խնդրում եմ, Ճիշտ է։ բաժանորդագրվի հասնենք 500,000 բաժանորդ։ Go։ Գնաց, Արսեն, գնաց, գնաց, տնենք ինչ ես անում, ինչ ես անում։ Հ տառով։ Հ Հ Հ Հ Հ Հ Հ Harry Potter։ Արի ես քեզ ավելի լավ բան եմ ցույց տալի։ Ես չեմ նայ Harry Potter։ Արի ինքը չի նայ Harry Potter-ը, ինձ ասում է ավելի լավ բան եմ ցույց տալի։ Խնդրում եմ, գնացինք տենամ Harry Potter-ից ինչ լավ բան է ցույց տալի։ Հ։ Արի, արի, ես է ցույց եմ տալիս։ Էնի Lego էր Harry Potter-ի։ Lego չի, Lego չի, ա։ Էս ոնց Harry Potter-ը չի։ Harry Potter-ից է։ Էս Star Wars-ից է։ Մենք գրեցի Harry Potter։ Ուր է Harry Potter։ Նենց կուզեի ինձ ստորնգներ։ Էսի չկվերցնեի։ Հիմա ChatGPT-ին եմ հարցնում, էսի Harry Potter-ից է թե չէ։ Եթե Harry Potter-ից է, վերցնում ենք։ Нет, на фото Grogu, Star Wars։ Էսի Grogu-ն է Star Wars-ից։ Բայց այդ գիտարը կարելի է հիշել, որտեղ պիտի խոսում էր, գլուխը սիրում էր, ինչ-որ ռեակցիաներ էր տալի, տես բաներ անում։ Արի, գնանք Harry Potter-ի պերսոնաժները, Harry Potter-ի բոլոր պերսոնաժները ստեղ կան։ Հետո էլ կվերցնենք։ Կարող են գլխարկը վերցնեմ։ Որ։ Այն գլխարկը Harry Potter-ի։ Չէ, պերսոնաժները։ Պերսոնաժները։ Всё, վերցրեցինք պերսոնաժները։ Որ երդվում եմ, այս խանութում այնքան բաներ կա, ուղղակի հենց տառը քաշում ես, չգիտես էլ ինչ ասես։ Հենց տառը քաշես եւ всё, ուղեղդ կանգնում է։ 3 2 1 ժամանակը գնաց։ Ն տառը։ Նապաստակ։ Նապաստակ։ Կապ չունի ինչ ձևի նապաստակ։ Okay, գնա նապաստակ գտնելու։ Նապաստակ։ Ես ասացի, չէ, բայց կապ չունի ինչ նապաստակ։ Ինչ է նշանակում կապ չունի ինչ նապաստակ։ Նապաստակը կարող լինի փափուկ խաղալիք, մեկ էլ sense պլաստմասի։ Հա, կողքն է կանգնած, իրա։ Հիմա ես ես ուզում։ Այդ խոզուկն է, տենց անում ես նապաստակ։ Նապաստակը սենց։ Նապաստակը վերցված է։ Անցանք։ Так, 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 так։ Ե, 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 Յակի ցուկի է ուզում, լրիվ։ Յակի ցուկի։ Օրը յոգայի գորգ։ Արսեն ջան, ափսոս մի քիչ ուշացար։ Երթվա։ Չի կարա տես բանել։ Ես ժամանակին ճիշտ ասել եմ յոգայի գորգ։ Բայց հաստատ ուշացել եմ։ Հաստատ։ Միլիոն տոկոս։ Ֆրա։ Պետք է չուշացնել երբեք։ Այ, քաշի, քաշի, դու ես, դու ես։ Քո կյանքի վերջի րոպեները հաշված է, վсё։ Գնաց, Չ տառով։ Ճուտի։ Չ տառով 30 վայրկյան ժամանակ, շուտ արա։ Ճ ճկուն խաղալիք։ Ճկուն խաղալիքը ո՞ն է։ 3 վայրկյան, 2 վայրկյան։ Ճոճանակ։ Արա ճոճանակ ստե չես կարա գտնես, արա բոմբաստիկը խաղալիքներ խաղում, դա ոչ թե ճոճանակների։ Բոմբաստիկում ամեն ինչ կա։ Գտի։ Գտար արա։ Կտորը ճոճանակ։ Չեմ հավատում։ Տեսար, որ ամեն ինչ կա։ Ոնց գտա որ ա։ Տարեընտրություն գնացինք։ Ու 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 մեր աղջիկ հետևորդների համար ուլունքների հավաքածու։ Աղջիկ հետևորդները մեր կսիրեն, չէ՞ որ խոսքի ուլունքները սենց կարեն բանանեն, հետո բրաստել ստանան։ Արի, հեսա, արի վերցնենք ամենամեծը, ամենաթանկանոցը, ամենա, ամենա, ամենա։ Օպա։ Ուլունքների հավաքածու։ Ուլունքները շշերի մեջ է, տեսեք, անուն ինչ է։ Հեսա, գրած է։ Ուլունքների հավաքածու։ Որը մեր սալյակի մեջ էլ տեղ չկա, Լիլիթ ջան, բայց հələ տարի կեսն էլ չենք քաշե մենք։ Դե մենք մեծ նվերներ ենք ընտրում, է։ Հաջորդը մեզ մոտ Լիլիթն է։ Բ։ Բ։ Բրաբուս կարամ ուզեմ։ Ա, կարաս բրաբուս ուզես, կարաս։ Բարբի հավաքածու կարամ ուզեմ։ Բարբի կարաս ուզես։ Բարբի հավաքածու։ Վсё, Բարբի հավաքածու, դու էլ գնացիր աղջիկների համար։ Բարբին է ու Բարբի մեջի Բելլան է ոնց որ։ Տես Բելլա է գրած։ Բելլան ուղևորվում է դեպի Ձեզ։ Ներկապային ստեղ, էլի, հələ որ որտեվ հաղթողներին չգիտենք։ Ձեզ ինձ է մեկը լինելու։ Ուրեմն, մինչ շարունակվի մեր ճանապարհորդությունը, ես մեկ անգամ եւս ցանկանում եմ հիշեցնել, որ դու կարող ես տունը նստած անցկացնել թույն ժամանակ մեզ հետ միասին Ռադմիր օնլայնում, որտեվ Ռադմիրում բացի ինձնից խաղում են իմ ընկերները, եւ այնտեղ մենք մեր ընտանիքով ունենք թույն հնարավորություններ։ Ինչ է Ռադմիրը։ Ռադմիրը նույն GTA-ին է, որը մենք խաղացել ենք փոքր ժամանակ, ուղղակի այստեղ տարբերությունը այն է, որ սցենար գոյություն չունի։ Այստեղ դու ես որոշում, թե ինչ գործով զբաղվես, ինչ մեքենա վարես, որ տան մեջ ապրես եւ ի վերջո ում հետ ընկերություն անես։ Ռադմիրում ընկերս, մեր ընտանիքը խաղում է 18-րդ սերվերում։ Եթե ցանկանում ես միանալ մեզ, անպայման գրանցվիր հենց 18-րդ սերվերում։ Նաև Ռադմիրը այն միակ խաղերից է, որը ունի ավելի քան 500 մոդելի մեքենա։ Քո ընտրած մեքենան, որը դու ցանկանում ես վարել իրական կյանքում, կգտնես հենց այնտեղ։ Ամենակարևորը, նորեկների համար ունենք Վիզով պրոմոկոդը, որը քեզ ամենասկզբից կտա 7 օր VIP բաժանորդագրություն, թույն Mercedes AMG եւ խաղային գումար քո սկզբնական քայլերը կատարելու համար։ Միացիր մեր թիմին հենց հիմա։ Քաշում եմ ես հաջորդ տառը, արա խնդրում եմ, իմ ուզած տառը լինի, իմ ուզած տառը լինի։ Ձ, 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 ձ։ ձ, ձուկիկ, Չէ, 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 չէ։ ձմերուկ, Չէ, ձ, ձ, ձ։ ձվիկ, Ա, ես էդ էլ ուզում եի ասեի, ձվիկ։ Ես տեսել եմ ստեղ են թույն ձվիկներից, որ հիշում եք մի Արի։ վիդեոյի ժամանակ առել էի։ Ուր այդ ձվիկները։ Արի, արի, ստեղ եմ տես։ Հեսա, ձվիկներից ա, որ մեջը դինոզավր ա, սենց ձվի մեջից պետք է հանես դինոզավրը, լիզումների մեջից հանես, սենց հավաքես իրար վրա, դառնա մեծ դինոզավր։ Բայց Որից ձվիկ վերցնենք։ Օրա ավտո ձվիկ։ Օրա, սրա մեջ համ դինոզավր ա, համ մարդ ա, համ էլ մեքենա ա։ Տեսա։ Վсё, էս ենք վերցնում։ Ուրեմն Լիլիթ ժամանակը սկսվում է 3 վայրկյանից։ 3, 2, 1։ Տառդ, տառդ, Չ։ Չ տառ։ Չ տառ 3 վայրկյան անցավ։ Օր չյով չես կարա ոչ մի բան։ Չ։ Այս դժվար տառերը ինձ Չ, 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 ընկնում։ չ, չ։ Ա, շուտ մտած, ինչ դժվար տառ։ Ափսոս խաղալիքների խանութում չիպսոն չեն վաճառում։ Նենց բան ասեցին, որը խաղալիքների խանութից չէր, բայց իրականացավ, չէ՞։ Բայց իրականացավ, չէ՞։ Անմահական։ Անմահական ա, հրաշք ա։ Իհարկե լավ ա, հրաշքը վայելեցիր, խաղալիք չգնեցիր մեր բաժանորդի համար։ Հետե քո նվերն ա։ Դե էլ չասես խաղալիք չի գնել։ Okay։ Հերթ հիմնա։ Դուն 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 դուն։ Կորա։ Կվա դրո ցի կլ։ Ու եթե այս վիդեոն հավաքի 15,000 լայք, մենք այդ կվադրացիկլներով կանցկացնենք 24 ժամ։ 15,000 լայքի դեպքում դրա համար հենց հիմա լայքիր։ Մենք գնում ենք կվադրացիկլ, որովհետև Բոմբաստիկում թույն տեսականի կա, բայց պետք է ներքև իջնենք, որ համ էլ փորձարկենք։ Ուրիշ տարբերակ կար, նայստե։ Այս մոտիկ է իր համար եղավ տենց։ Եթե ցանկանում եք 24 ժամ կվադրացիկլներով մի հատ գազան չելենջ, այս վիդեոյի տակ լիքը լայք։ Լիքը լայքը լինում է, տենում ենք, որ դուք հետաքրքրված եք ու անում ենք։ Ոնց, ինձ էլ ես առնելու։ Արա հա ոչ չեմ առնելու, Բոմբաստիկում գիտես ինչ տեսականի կա։ Բայց եթե լայքերը հավաքեն, եթե լայքերը հավաքեն, երկուսով գնում ենք ու Խնդրում եմ, լայքերը հավաքեք, որ Արսենն էլ ինձ առնի այս գազանից ու մենք իրար հետ չվենք տաք երկրներ։ Արի, արի, վերջին անգամ Եգիպտոս եմ նստել կվադրացիկլի Ես էլ, ու մատս սևացել էր նենց հիներ այդ Դες զգուշ կնստես, ինձ էլ չջարդես, կվադրացիկլն է, թազա կվադրացիկլ է, զգուշ, էդ էլ չջարդես։ Տեսար։ Տեսար։ Ներողություն, գրպանսը վախենում եմ։ Արսեն, կամաց կքշես, ես վախենում եմ։ Որ նայես սպիդոմետրս լինո, կվադրացիկլը թափթազա է, ընդամենը 10 կիլոմետր է քշած։ Գնացի։ Պատկերացնում եք ինչ գազան վիդեո կլինի, եթե դուք լայքերը հավաքեք։ Նայեց որ ընկերներ, կվադրացիկլը գնված է։ Հիշացնում եմ, այս կվադրացիկլը չենք խաղարկում։ Էսի իմն է, էսի տարբերակ չկա, էսի վсё, էսի մնաց, էսի ու դե ենք դնում ու գազ։ Ես էս ռոզին եմ ուզում։ Գնաց։ Լ, Լ տառով։ Լեգո Պլաստ։ Արա խնդալու գիտեք որ նա, որ ինքը կանգնած է այս Լեգոյի բաժնի դիմաց։ Ոնց է սրանք Լեգո է։ Արա սաղ Լեգո է։ Հորա սարե։ Երդվում եմ չէի տեսել պուլտով Լեգոները։ Լեգոն հավաքում ես, պուլտով ավտոն քշում ես։ Արա էս իմ երազանքներն են ավելի շատ կատարում, բայց էս սաղ բաժորտեին է գնալու։ Չէ, արա դրանք երեխեքի համար է, դե հələ էս սրանք թողած էդ ես ուզում վերցնես։ Դու անճաշակ ես։ Ես գիտեմ երեխեքին ինչ է հետաքրքրում։ Ես էլ եմ երեխա։ Սրանք պուլտով Լեգոներ Ես են։ ուզում բալես ընտրի։ Հա, ես ընտրեմ այս դեղին Lamborghini-ին։ Հավաքում ես համը պուլտով իրան վարում ես, նայեք պուլտով ավտո է։ Վերցրեցինք։ Ապրես Լիլ, էս ինձ։ Չէ, այդ մեր բաժանորդներին։ Ա, ճիշտ է, լավ։ Անտանելի է։ Նո կվադրացիկլը չհաշված, համարյա սաղ տեղավորվեց։ Քաշում է Արսենը, Արսենի հերթն է, Արսենի տառն է։ Մ։ Մ, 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 Արսեն շատ է սիրում, Արսեն։ Մարվել, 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 ստոպ դու Մարվել։ Արա Մարվելի կինոների համար ով չի խենթ, հա։ Ով չի գժվում Մարվելի կինոների համար։ Ով։ Օ, լովնա, լովնա։ Բայց էսի չեմ ուզում հենց։ Թե չէ, չէ։ Էս էլ է Մարվել, Խալքին վերցնեմ։ Էսի բարին է, որ սենց խփում էր, սաղ չարերը մեռնում էին։ Ճիշտ է։ Խալքին վերցնեմ, թե այն կոլեկցիաներից։ Արի գնանք այնտեղ։ Էդի վերցրա օրի։ Օրա Լենայի, օրա, Մարվելի դիմակ իրա ձեռնոցներով։ Ով է սիրում Սպայդերմենին, Խալքին, մեկ էլ Ժիլեզնի չլավիկին, լայք իր վիդեոն։ Ժիլեզնի չլավիկն, արա։ Էս եմ վերցնում, վсё։ Չէ, ասում եմ, էս եմ վերցնում։ Իհա, դու ես որոշում։ Նայեք, արա տեղ չի մնացել, արա, ստե ոնց ենք տեղավորում։ Էսի չենք վերցնում։ Դե, ժամանակը գնաց։ Տրակտոր։ Արա տեխնիկ չէիր ուզում։ Տրակտոր։ Տրակտոր։ Պուլտով տրակտոր, չէ՞։ Չեմ ուզում։ Որը։ Էսի տրակտոր չի։ Տրակտոր է։ Ուրա տրակտոր։ Էս իմ համար տրակտոր է։ Լիլիթ, էսի տրակտոր չի։ Այ էսի է տրակտորը, որը կարում է քանդի։ Համ պուլտով է, համ քանդով է։ Համ էլ նշաններ ունի։ Ուրա։ Էդ ինչ նշաններ է։ Ա, դառուժնի է։ Վсё, էս էլ վերցրեցինք։ Ուրեմն, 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 Արսեն ջան, դու որ տառն ես ուզում, վայ երկու հատ եմ քաշեմ, մեկ։ З։ Զենք, զենք։ Ես էլ էի ուզում ասեի։ Արա, առանց ժամանակ պայելու զենք, եկել ենք զենքերի կողը, З տառ եմ քաշում։ Ո՞րն եմ վերցնում։ Էս։ Որը։ Էսի էդի է։ Իր կոթյա։ Հեսա, այ էս եմ վերցնում Լիլիթ, իրանց համար տուփով նոր գազան զենք։ Լովը չի։ Լովը չի։ Լովը չի։ Դե սպասի մի հատ, ես ձեռս ստուգեմ նոր։ Մագազինը դնում ենք։ Շարիկներն է կարող գաք Բոմբաստիկից առեք։ Ну, Հեսա, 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 տուր ստե, տուր։ Դրել էի։ Տեղ ես պաղասում, չէ՞ տենց։ Ահան։ Դե քաշի։ Իմ ուզածն է, իմ ուզածն է։ Որ արա։ Պ տառ։ Պատրիկի տունը։ Ես Պատրիկին շատ-շատ էի սիրում։ SpongeBob-ին վերցրել ենք։ Հա լավ, դե կոլեկցիա կհավաքենք։ Համ SpongeBob, համ Պատրիկ։ Արի, Պատրիկի տունը։ Պատրիկ Stars Home։ Այլ ուրիշ Պատրիկի տուն չկա։ Էս ես ուզում։ Էսի Պատրիկի պաղպաղակի բիզնեսն է։ Հələ կոմենտներում գրեք մուլտիկում սենց բա եղել է, որ Պատրիկը ունեցել է իր պաղպաղակի ցեխը։ Լուրջ, ես չեմ տեսել կյանքում։ Դե արի ես վերցնեմ։ Всё, Պատրիկի պաղպաղակի ցեխը մեր մոտ է։ Так, так, արե, էլ չգիտեմ դաժե ինչ տառ կարան գնի, որ ես ուրախանամ։ Ա, իմ տառը, ես ուրախացա, Արսեն։ Ա, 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 ա։ Անձրևանոց։ Ինչ անձրևանոց։ Երեխեքի համար։ Չէ, անձրևանոց Անձրևների չէ։ սեզոնը արդ սկսում։ Անձրևանոց։ Անձրևանոց։ Նույն Սպայդերմենով։ Երթվո, եթե Սպայդերմենով անձրևանոց է, ես ուզում եմ։ Նայ շվիստոկ է կա։ Շվստել չի կարելի, որովհետև այս շվիստոկը դուք պետք է օգտագործեք այս շվիստոկը, բայց Սպայդերմենովը վերցնում ենք։ Սպայդերմենի անձրևանոցը ուղևորվում է դեպի մեր Նունեն չի որ շատ գոհ եմ, բայց Սպայդերմենի է, էլի շահում ունենք։ Ուրեմն հերթը Լիլիթինն է, Լիլիթ ջան։ Փ։ Փ տառով, ասա դե ինչ։ Փափուկ խաղալիք։ Փինկի։ Փինկին ո՞րն է։ Փինկի։ Փինկին ի՞նչ է։ Էս ի՞նչ է։ Փինկին է։ Փինկի չի արել, սրա անունը Փինկ Պանտերա է։ Փինկ Պանտերա, Փինկի։ Հա։ Ասեք որ գանձ է։ Էդ որ դե լսեմ Փինկի։ Փինկի է ինքը։ Հա։ Ես էլ կուզենայի այս Փինկ Պանտերայից ունենալ։ Փինկ Պանտերա երգն էր, չէ՞ սենց։ Տըրը-տըրըն, տըրըն, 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 տըրըն։ Ուրեմն եկել է վերջին տառի ժամանակը։ 3, 2, 1, տառն է Դ։ Դե թում արա։ Մարվելից բան էիր տեսել, որ ուզում էիր։ Դիմակ, դիմակ, դիմակ։ Դիմակը չեմ վերցրել։ Չէ, ուրիշ բան վերցրեցի։ Ոնց։ Հենա։ Դիմակն եմ վերցրել։ Արա ինչ ես խոսում, դիմակն եմ վերցրել։ Արա կարա ես օգտագործի Մարվելից ուրիշ բան վերցնի։ Հիմա դիմակ ասեցի։ Հա։ Ես էլ էսի կվերցնեմ։ Ես էսի հիշում ես ամենադեմից ասում էի կապիկի դիմակ։ Բիրանը բացում փակում է, բնականաբար էսի։ Չէ, էսի բարի է, սևը շատ չար է։ Դիմակով կապիկ։ Всё, էս ենք վերցնում, Լիլիթ, ուրիշ տարբերակ չկա։ Մեր վերջին նվերը ձեզ գալիս է, ընկնում է այստեղ։ Ինչ նվեր ես ուզում։ Ասեմ։ Չէ։ Գնացինք։ Ես մեղավոր չեմ, վիդեոյի միտքը այն էր, որ գնենք մեր բաժանորդներին նվերներ ու խաղարկենք, всё։ Լիլիթին կգնենք հաջորդ անգամ։ Էս ես ուզում, հա, էս ես ուզում։ Էս ես ուզում։ Վերցրա։ Գնա։ Էս մեկ է, Չէ, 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 նո, հիմա որոշի, կամ էս, կամ էս, մեկը։ Դե դու ասա որ մեկը։ Մեկը կարաս ընտրես, էս թե էս։ Դու ընտրի։ Էսի։ Դե գնա։ Գնաց։ Ուրեմն այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն։ Այս բոլոր նվերները ինչ տենում եք, ձերն է։ Ինչ եք անում, ուղղակի բաժանորդագրում եք մեր YouTube-յան ալիքին, բաժանորդագրում եք Բոմբաստիկի Instagram-յան էջին, որի հղումը գտնվում է նկարագրությունների բաժնում, ու իրանց էջում կա մեզ հետ, այ այստեղ կանգնած մի հատ թույն նկար։ Այդ նկարի կոմենտներում գրում եք յուրաքանչյուր կոմենտ։ Ինչ կոմենտ կցանկ։ Օրինակ, ես Լիլիթին շատ եմ սիրում։ Օրինակ, Արս, դու կյանք ես։ Կապ չունի ինչ կոմենտ կգրեք։ Կարևորը այն է, որ դուք կդառնաք այդ ամենից հետո մասնակից։ Հղումը ներքևում է իրանց Instagram-յան էջի։ Իսկ այսքանով ավարտում ենք 15,000 լայք ու դուրս է գալի կվադրացիկլների հետ 24 ժամ մի հատ գազան թույն վիդեո չելենջ։ Հաջողություն, ցտեսություն, կհանդիպենք։